زنکر بشرکه شرکر اخباسک خجار توری حق تاسود بوده پیرکین چم پاباسک. Հայոց ցեղասպանության 107-րդ տարելիցին ընդառաջ սեփական դատի հանդեպ պահանջատեր լինելու, հայ ժողովրդի ձայնը լսելի դարձնելու և հայոց ցեղասպանության զոհերի հիշատակի ոչքի կոչմանը նվիրված Նինոս Մինդայում անցկացվեց ջահերով երթ։ Այն մեկնարկվեց Նինոս Մինդայի երիտասարդական կրթամշակութային կենտրոնի բակից ապրիլի 24-ին ժամը 19:00-ին։ Գիտենք, որ ապրիլի 24-ը հայ ժողովրդի համար ինչ օր է, եւ մանավանդ վերջին տարիները մեզ համար սրբադասվեցին այդ բոլոր նահատակները 1.5 միլիոն, եւ նաեւ այսօր սրբոց տոն է համարվում, եւ եկեղեցում այսօր համընկավ պատարակը մատուցեցինք, պատարակի վերջում են բարեխոսական կարգը կատարեցինք, եւ այնտեղից ցերեկը երթով եկանք, ծաղիկներ խոնարեցինք, իսկ ամեն տարի ավանդույթ դարձած մեր երիտասարդները ջահերով երթ են, երիտասարդաս միությունը ջահերով երթ է կազմակերպում, և բոլորը իրենք ջահերը վառում են,
այլ իրենց լուսավորությունն են բերում եւ կոչերով գնում ենք դեպի եկեղեցի եւ աղոթք ենք անում, խնդրելով նաեւ այդ մեր սրբադասված նահատակների բարեխոսություն ենք խնդրում։ Դե տեսնում ենք բոլորն են նույնն է պահանջը, նույնն է պայքարը, նույնն է ծգտումը, նույնն է, որ եթե չընդունենք, չդատապարտենք եւ աշխարհի երեսին միշտ նման երևույթներ տեղի կունենան։ Այո, մի ամբողջ ճարս կոտորվել է նորից չանդրադառնան պատմությանը, բոլոր հայերը գիտեն այդ պատմությունը։ Ուղղակի ոնց որ հիմա էլ արդեն իսկ շարունակվում է հենց այդ նույն եղերնը, նույն սցենարով շարունակվում է Հայաստան աշխարհում։ Ինչի հետևանքն է դա, չընդունելու, չդատապարտելու հետևանքն է։ Եվ մեր կոչը մենք չենք դադարի անընդհատ կանենք, ոգի կոչելով բոլոր ազգերին ու ժողովրդին, որ իրենք են իրականության հետ հաշվի նստեն, համարձակություն ունենան, ընդունեն, դատապարտեն։ Սա է մեր այդ ամբողջ նպատակը, ու մենք չենք դադարելու մեր պայքարը, որովհետև եթե դադարեցնենք պայքարը, տեսնում ենք, որ ելի մեր ցավոք աշխարհում այսօր է կատարվում այդ ցեղասպանությունները։ Հայոց պահանջատիրությունը ամեն տարի բարձրաձայնում է ավանդական ջահերթով։ Այս տարի Նինոս Մինդայում կազմակերպված գլխավոր միջոցառումը աննախադեպ էր։ Նինոս Մինդայի երիտասարդները հայրենասիրական երգով ու կոչերով ուղևորվեցին մշակույթի կենտրոնի բակ, որտեղ վեր է խոյանում հայոց ցեղասպանության նահատակներին հավերժացնող հուշակոթողը։ Դե բոլորս գիտենք, որ այս օրերին ամբողջ աշխարհի հայությունը կազմակերպում է ջահերով երթ 1915 թվականի 1.5 միլիոն ցեղասպանված հայերի հիշատակը հարգելու համար։ Բնականաբար ջավախքում նման միջոցառումներ նույնպես կազմակերպում են, պետք է նշեմ, որ բացի ջահերով երթից նաև այլ միջոցառումներ են կազմակերպում երիտասարդական կենտրոններում, դա Նինոց Մինդայում եւ Ախալքալակում, Ախասխայում նույնպես։ Ամեն տարի արդեն ավանդույթ դարձած ջահերով երթը կազմակերպում է երիտասարդական կենտրոնների, ջավախքի պատանեկան միության և ջավախքի զորիզորյան երիտասարդական միության կողմից։ 20 տարի առաջ, երբ առաջին անգամ կազմակերպվեց Հայաստանում ջահերով երթը, մասնակցում էին ընդամենը 200 երիտասարդ։ Այսօր արդեն թիվը անցնում է տասնյակ հազարի, ու ոչ միայն Հայաստանում, այլ աշխարհի բոլոր այն տուններում, որտեղ ապրում են հայերը, և այս ամենի նպատակը մեկն էր՝ երիտասարդներին դարձնել պահանջատեր, ու կարծում եմ այն դարձել է իրականություն։ Սիրելի հայրենակիցներ, այսօր աշխարհի բազմաթիվ երկրներում կազմակերպում են ջահերթով երթեր, հայկական երեսներում անցկացվում են հայոց ցեղասպանության զոհերի հիշատակ հավերժացնող միջոցառումներ, ոգեկոչման արարողություններ, մատուցվում են ոգեհանգստի պատարագներ, որոնց մասնակցում են հազարավոր հայեր և այլազգիներ։ Մենք ողջունում ենք այն երկրներին, որոնք ճանաչել են հայոց ցեղասպանությունը և շարունակում են պայքար մղել ռասիզմի ցանկացած դրսևորումների դեմ, և միաժամանակ ողջունում միջազգային ընտանիքի այն քաղաքական և հասարակական շրջանակներին, բոլոր նրանց, ովքեր գիտակից այս հարցի լրջությանն ու կարևորությանը, իրենց բողոքի ձայն են բարձրացնում հանուն արդարության, ցեղասպանության միջազգային ճանաչման և հատուցման։ Թուրքիայի կողմից հայոց ցեղասպանության ճանաչման և դրա հետևանքների վերացման մերժում այսօր լուրջ սպառնալիք է Հայաստանի և հայ ժողովրդի համար, որովհետև ցեղասպանության գործնական հետևանքները կրել և գնում են ոչ միայն վերապրածները և նրանց ջարանները, այլև Հայաստանն ու ողջ հայ ժողովուրդը։ Ով հայ մարդ, քանի անգամ պիտի ապտակվես, որ վրեժկտրությանդ պատվիդ կրակը բռնկվի ու այլի գիտակցությունդ։ Քեզ քանի տարի է դեռ պետք գալու, որ դադարես մեղադրել ճակատագրին, պատմությանը, հանգամանքներին, քո առնաշաղախ ընթացքի մեջ։ 107 տարի է անցել այն օրից, երբ 1915-ից 23 թվականների երբ թուրքերի կողմից սպանդի ենթարկված հայ ժողովրդի ցեղասպանություն հասավ իր գագաթնակետին։ 107 տարի առաջ այս օրին էր, որ ազգի սերուսկ մտավորականներին բռնի հավաքեցին ու վայրակապար քշեցին դեպի դերձորյան ապատներ։
Երթի ավարտին Նինոզ Մինդայի Սուրբ Սարգիս եկեղեցում բոլոր մասնակիցները հոգևոր հովվի հետ միասին աղոթեցին մեր նահատակների Սուրբ Հոգու համար։ Yeah.